Modiv nakhot Mitarbi. Borjomis kheobashi sopel Mitarbshi kompaniya IDS Borjomi sakartvelom qvelasatvis tsnobili da saqvareli mtserlebi da mkhatrobi, asebe fotografebi, jurnalistebi da blogerebi shekriba. Mizani ertia, qvela mertad mineraluri tsqlis sabado da tsarmoshobis adgili unda nakhos. Shemdeg emotsia tavis shemokmedebashi gadmotses. Mkhatvarma nakhatit, mtseralma literaturuli natsarmoebit, blogerma da jurnalistma ki tserilit. چون گویند دارم، اما دامیانه متوجه توالت نخون، تو رو رگار بونه باشید، رگار ادغلاست، ارمایی کنه با سونیکالور مینرالوریت قلی رو ملیت مبوا به سوماغلس پرولشی ات سهم 100 متر زه آمادیست. سر دست دامیانه بیف فکر کرد قلا زیگارگا دخترن تاویانت نموشه و ربشی مس رسات سک تاویسی توالت نخال. خلبانه به میت اربی سات هواپس پروجکت اس مودیم نخود میت اربی پارگلپشی است عمرنن. Սղվիս դոնդան աթասամը սոց մետրս է շեկրբիլ էբի ամբբենրոմ գարիմս իմ խելա իստորի ագստա, իսետի զղապրուլի է խելովանի ու կատասին սպիրատոր սվերին ատրեպս, շեսաբամիսատ միտ արբի մատ շմոք մետեպաշի ավուծիլ է բլադայի սախեբա։ Ես հաղաց ուկո ես հետիս խապրոլի կոյալապայիրը, թա ուստոյատ իձլավաս սաշուալապես հաղացա միշեմ ոկմեն դեպիթի զից մուախեր խող, դա մուկան է խործիալը։ Պրոցան մինտարով իկոս ար իկոս ստանդարդուլիր ասետ տավծեր, Թեոնա դոլենջաշվուլիս մսկավսադմ ծերալմա գուրամ պետրիաշվուլ մաուկ այդիսրոմ դաց էրս զղապարս ռոմլիս մթավարի մուզած միտ արբիս կարեմոյի կնեբա։ Կանձրախուլի մակ ունը դավզորով զղապարի, ռոմլիսից, ալված Պոտոգրապի գոգաչանադիրի ամբոպսրով միտ արբի միստույս ծխորովիս ճանսաղծ էր թանասոց իրդեպա, թավադ ծխորովիս ճանսաղից էսի ջերկ իդեղ բավշոպի դանայիրջիա, ամդենադ պրոյեկտի միստույս որմագած սային տերեսուա։ Միտ արբի ծարմոյի կմնեպա սորետ իմ գարեմոշի ռոմելից մեկ ոլդուս միկ արդեսար բունեպա, դխե, մինդորի, դա այր աղացնայրը տա ես չեմ շեխետուլ էպեմի դա այնցխա միտ արբիս պրոյեքստա իդիաս։ Միտ արբի սատավեպտան դաբանակ էպուլի խելովանեպի գարեմոմ իմ դենատ մոխի բլարոմ ադգիլզի ախալի պրոյեկտիս իդիա դայի բադա։ Կոգա չանադիրի պիքրոպցրոմ ակավորոյբա գանսակ ուտրաբիտ մոմխուբլալի թովլիան գարեմոշիա։ Դատու միտ արբի մատ զամ թարշի մարխիլեպիս թանխլեպիտ չեքրեպս, միտում էս մաշիլ ռոծ ակավորոյբա դացլիլիա, էս որմագատ մոմգեբիանի աղմոչն դեպա։